համուր ընտանիք ունենալու, պետությունը զորացնելու պարտադիր պայմանն է, լինել օրինապաշտ քաղաքացի եւ օգտագործելով այս հաղորդաշարով տրված իրավական գիտելիքներն ու խորհուրդները իրացրեք իրավական պետություն ունենալու արժանապատիվ ապրելու ձեր սահմանադրական իրավունքը։ Հաղորդաշարի հեղինակային իրավունքը պատկանում է հայր, որդի, դուստրը, Լևոն, Տարոն, Լարիսա Բաղդասարյաններին։ Բարև ձեզ, հարգելի ընկերներ։ Օրինապաշտ քաղաքացի հաղորդաշարի հարթակում ձեզ հետ է փաստաբան Տարոն Բաղդասարյանը։ Տեղեկացնեմ, որ շուտով նոր անակնկալը լինելու մեր հաղորդաշարում, ինչը դարձնելու է հաղորդաշարն ավելի մատչելի մեր ընկերների համար։ Այսօրվա մեր քննարկման առարկան նվիրվելու է միջազգային իրավական նորմերին, իսկ միջազգային իրավական նորմերի ինձ համար առաջին հորիզոնական զբաղեցնող նորմը ազգերի ինքնորոշման իրավունքն է։ Մինչ իրավական դաշտ անցնելը մի փոքր պատմական ակնարկ ներկայացնեմ ազգերի ինքնորոշման իրավունքի ծագման վերաբերյալ։ Ազգերի ինքնորոշման իրավունքը կամ այլ կերպ ասած ժողովրդների հիմնարար իրավունքը ազգերի պետական կազմավորման իրավակարգի, արտաքին քաղաքականության, մշակութային, կրոնական, տնտեսական հարցերն ինքնուրույնաբար տնօրինելու, ընդհուպ մինչև այլ ազգերի անջատվելու եւ անկախ պետություն կազմելու իրավունքն է։ Ազգերի ինքնորոշում տերմինն առաջին անգամ հնչել է Բեռլինի կոնգրեսում 1878 թվականին, երբ որոշվում էր անկախ ճանաչել կամ ինքնավարություն տալ Օսմանյան կայսրության տիրապետության տակ գտնվող մի շարք ազգերի եւ վարչական բարենորոգումներ անցկացնել Արևմտյան Հայաստանում։ Ինքնորոշման գաղափարը լայն տարածում է գտել հատկապես գաղութային եւ կարխյալ երկրներում ազգային ազատագրական շարժումների ժամանակ, հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմի եւ հետպատերազմյան շրջանում։ Ինքնորոշման իրավունքը վկայակոչվել է Ատլանտյան դաշնաթղթի, Վաշինգտոնի հռչակագրի, Մոսկվայի հռչակագրի, ինչպես նաեւ ժամանակի այլ կարևոր փաստաթղթերի մեջ։ Շնորհիվեց այս հռչակագրերի արդեն ՄԱԿ-ի ստեղծման օրերին ինքնորոշում հասկացությունը դիտարկում էր որպես միջազգային իրավունքի սկզբունք։ Ի վերջո, իրավահավասարության եւ ժողովրդների ինքնորոշման սկզբունքը ներառվում է ՄԱԿ-ի կանոնագրքի մեջ։ Կանոնագիրքը հստակորեն սահմանում է ինքնորոշման սկզբունքը, մասնավորապես ամրագրում, որ միավորված ազգերի նպատակներն են ժողովրդների միջև զարգացնել բարեկամական հարաբերություններ, հիմնվելով ժողովրդների իրավահավասարության եւ ինքնորոշման սկզբունքի հարգանքի վրա, ինչպես նաեւ ինքնորոշումը համարվեց համընդհանուր խաղաղություն ամրապնդելու հնարավոր միջոցներից մեկը։ Համաձայն ՄԱԿ-ի կանոնադրության եւ մարդու իրավունքների համաձայնագրի, ինքնորոշման իրավունքը հռչակվում է որպես միակողմանի գործողության հնարավորություն, ուղղորդված ժողովրդի ազատությանը եւ վարչական տարածքի որոշակի քաղաքական կարգավիճակին, առանց որևէ ենթատեքստի եւ սահմանափակման։ Այն հայտարարում է, որ համաձայն ժողովուրդների հավասար իրավունքների եւ արդարացի հավասարության հնարավորությունների իրավունք ունեն ազատորեն ընտրել անկախություն եւ միջազգային քաղաքական կարգավիճակ առանց արտաքին հարկադրման եւ միջամտության։ ՄԱԿ-ի կանոնագրքի մեջ թվարկվեց այն նպատակները, որոնք պետք է կազմակերպությունները խրախուսեն։ Մասնավորապես, իրավահավասարության եւ ժողովրդների ինքնորոշման հարգանքի վրա կայունության ու բարօրության պայմանների ստեղծումն անհրաժեշտ է ազգերի միջև խաղաղ եւ բարեկամական հարաբերությունների համար։ Ըստ նույն կանոնագրքի, բոլոր անդամները պարտավորվում են ՄԱԿ-ի հետ համատեղ եւ անջատ գործողություններ իրականացնել, նպատակ ունենալով հասնել առաջադրված նպատակներին։ Ինչպես բխում է ՄԱԿ-ի կանոնագրքից, ինքնորոշման սկզբունքը միջազգային խաղ եւ բարեկամական հարաբերությունների հիմքերից է։ Ըստ նույն կանոնագրքի, բոլոր անդամները պարտավորվում են ՄԱԿ-ի հետ համատեղ եւ անջատ գործողություններ իրականացնել, նպատակ ունենալով հասնել առաջադրված նպատակներին։ Եվ քանի որ ժողովրդների միջև բարեկամական հարաբերությունների հաստատումը եւ մարդու իրավունքների հարգանքի խրախուսումն ընդգրկված են ՄԱԿ-ի կարևորագույն խնդիրների շարքում, ուստի սույն կազմակերպությունը կոչված է առաջ մղելու ժողովրդների ինքնորոշման հարցը։ Ակնհայտ է, որ ՄԱԿ-ը ինքնորոշումը ոչ միայն իր հիմնարար սկզբունքներից է համարում, այլև հիմք է բարեկամական հարաբերությունների եւ համընդհանուր խաղաղության համար։
Հետևաբար, ինքնորոշման մերժումը խոչընդոտում է բարեկամությանը եւ համընդհանուր խաղաղությունը։ Ավելին, ՄԱԿ-ի կառնակարգը հրճակում է։ Զույն պարտավորություններն իրականացնելիս, անվտանգության խորհուրդը պետք է գործի միավորված ազգերի նպատակներին եւ սկզբունքներին համահունչ։ Հետևաբար, քանի որ ինքնորոշումը ՄԱԿ-ի սկզբունքներից մեկն է, ուստի միջազգային խաղաղության եւ անվտանգության պահպանման գործում անվտանգության խորհուրդը պետք է առաջնորդվի ժողովրդների ինքնորոշման իրավունքով։ Ինքնորոշման իրավունքն ամրագրված է նաեւ ԽՍՀՄ կազմից Միութենական Հանրապետությունների դուրս գալու կապի մասին օրենքով։ 1960 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունել է գաղութային երկրներին ու ժողովուրդներին անհապաղ անկախություն շնորհելու ԽՍՀՄ-ի առաջարկած հռչակագիրը։ Յուրաքանչյուր ազգ միջազգային իրավունքի պաշտպանություն է ստանում ինքնորոշման մասին իր կամքն արտահայտելու պահից։ Ազգերի ինքնորոշման իրավունքը իրավական նորմ է, պարտադիր է ՄԱԿ-ի անդամ պետությունների, ինչպես նաև այն պետության համար, որի կազմում ինքնորոշվել է ազգը։ Ժողովրդի կողմից իրականացված ազգերի ինքնորոշման իրավունքը տալիս է անկախ պետականության հռչակման միջազգային իրավազորություն անկախ այլ պետությունների կողմից դրա ճանաչման փաստից։ Անդրադառնալով ազգերի ինքնորոշման իրավունքին, չենք կարող քննարկման առարկա չդարձնել արցախահայության ինքնորոշման հարցը, որը կարծում եմ ենթակա է լուծման միջազգային իրավունքի նորմերի լույսի ներքո։ Ուստի յուրաքանչյուրը պարտավոր է գիտակցել Արցախի կարևորությունն ու արցախահայության ինքնորոշման իրավունքի կարևորությունը։ Սա հասկանալու համար պետք է լավ տիրապետենք Արցախի տարածքի եւ այնտեղ բնակվող հայի գոյության անցյալին եւ գիտակցենք, որ Արցախը առանց հայի պարզապես չի կարող գոյություն ունենալ, ինչպես Հայաստանը չի կարող գոյություն ունենալ առանց Արցախի։ Արցախը պատմական Հայաստանի անբաժանելի մասն է։ Ուրարտական ժամանակաշրջանում Արցախը հայտնի էր ուրտեղ է ուրտեղինի անվանումը։ Արցախի որպես Հայաստանի մաս հիշատակումներ կան անտիկ հեղինակների աշխատություններում։ Դրա վառ վկայությունը նաև պահպանված պատմամշակութային հարուստ ժառանգությունը։ Մեծ հայքի թագավորության բաժանումից հետո Արցախը կազմում է արևելահայկական թագավորության մաս, որն էլ ընկնում է Պարսկաստանի տիրապետության տակ։ Այդ շրջանում Արցախը հայկական մարզպանության, այնուհետև արաբական տիրապետության ժամանակաշրջանում Արմենիա կուսակալության մաս էր կազմում։ Արցախը մաս է կազմել հայկական Բագրատունյաց թագավորության, ապա Զաքարյանների հայկական իշխանության։ Հաջորդած դարերում Արցախը հայտնվել է այլևայլ նվաճողների վերահսկողության ներքո, մնալով հայկական և ունենալով կիսաանկախ կարգավիճակ։ 18-րդ դարի կեսերից սկսվում է թուրք կոչվոր ձեռախմբերի ներթափանցումը Արցախի հյուսիս, ինչը հանգեցնում է ընդհարումների տեղաբնիկ հայերի հետ։ Այդ ժամանակաշրջանում հիշարժան են որոշակնի ինքնիշխանության հասած 5 հայկական մելիքությունները, որոնք իրենց ծաղկման և հզորության գագաթին հասան 18-րդ դարի ավարտին։ 1804-1813 թվականների ռուս-պարսկական պատերազմի ավարտին 1813 թվականին Գյուլիստանի հաշտության պայմանագրով Ղարաբաղն անցնում է Ռուսաստանի տիրապետության տակ։ Արցախի կամ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը ծագել է 1917 թվականին ռուսաստանյան կասկածության փլուզման արդյունքում Անդրկովկասում 3 ազգային պետությունների՝ Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի հանրապետությունների կազմավորման շրջանում։ Արցախի կամ Ղարաբաղի բնակչությունը, որի 95%-ը հայեր էին, գումարեցին իրենց առաջին համագումարը, որը Լեռնային Ղարաբաղը հրճակեց անկախ վարչակաղակական միավոր, ընտրեց ազգային խորհուրդ և կառավարություն։ 1918-1920 թվականներին Լեռնային Ղարաբաղն ուներ պետականության բոլոր ատրիբուտները՝ ներառյալ բանակն ու օրինական իշխանությունները։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի խաղաղ նախաձեռնություններին ի պատասխան Ադրբեջանի ժողովրդական հանրապետությունը դիմեց ռազմական գործողությունների։ 1918 թվականի մայիսից մինչև 1920 թվականի ապրիլը Ադրբեջանի և նրան սատարող Թուրքիայի զինված ստորաբաժանումները հայ ազգաբնակչության հանդեպ իրագործեցին բռնություններ և ջարդեր, որպեսզի ավելի պարզ լինի նշեմ, որ 1920 թվականի մարտին միայն Շուշիում կոտորվեց և տեղահանվեց շուրջ 40,000 հայ։ Սակայն դրանով հնարավոր չեղավ պարտադրել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին ընդունելու Ադրբեջանի իշխանությունը։
Արդեն 1917 թվականի օգոստոսին Արցախը եւ Ադրբեջանը ռազմական բախումը կանխելու նպատակով կնքեցին նախնական պայմանագիր, որով համաձայնվեցին երկրամասի կարգավիճակի խնդիրը քննարկել Փարիզի խաղաղության խորհրդաժողովում։ Շատ հետաքրքիր է միջազգային հանրության արձագանքը նշվածի մասով։ Մասնավորապես, ազգերի լիգան մերժել է Ադրբեջանի անդամության դիմումն այն պատճառաբանությամբ, որ դժվար է որոշել պետության հստակ սահմանները եւ այն տարածքները, որոնք գտնվում են այդ պետության ինքնիշխանության ներքո։ Ի թիվս այլ վիճելի խնդիրների եղել է նաեւ Արցախի կարգավիճակի հարցը։ Սակայն տարածաշրջանի խորհրդայնացման հետևանքով հիմնախնդիրը դուրս է մնում միջազգային կառույցների օրակարգից։ Արցախը կամ Լեռնային Ղարաբաղը, որպես Ադրբեջանի եւ Հայաստանի միջև վիճելի տարածք է ճանաչվում նաեւ խորհրդային Ռուսաստանի կողմից։ 1920 թվականին խորհրդային Ռուսաստանի եւ Հայաստանի Հանրապետության միջև կնքված համաձայնագրով ռուսական զորքերը ժամանակավորապես տեղակայվում են Լեռնային Ղարաբաղում։ Հայաստանում խորհրդային կարգերի հաստատումից անմիջապես հետո 1920 թվականի նոյեմբերի 30-ին Ադրբեջանի հեղափոխական կոմիտեն, որն այդ ժամանակվա բոլշևիկյան իշխանության գլխավոր մարմինն էր, իր հայտարարությամբ Ադրբեջանի կողմից նախկինում հավակնած տարածքները, մասնավորապես Լեռնային Ղարաբաղը, Զանգեզուրը եւ Նախիջևանը ճանաչում է որպես Հայաստանի անբաժանելի մաս։ Ադրբեջանական ԽՍ ազգային խորհուրդը, հիմք ընդունելով Ադրբեջանի հեղկոմի եւ Ադրբեջանական ԽՍ եւ Հայկական ԽՍ կառավարությունների միջև կնքված համաձայնագիրը, 1921 թվականի հունիսի 12-ի հռչակագրով Լեռնային Ղարաբաղը հռչակում է Հայկական ԽՍ անբաժանելի մաս։ Լեռնային Ղարաբաղի, Զանգեզուր եւ Նախիջևանի նկատմամբ հավակնություններից հրաժարվելու մասին Խորհրդային Ադրբեջանի հայտարարության եւ Հայաստանի ու Ադրբեջանի կառավարությունների միջև համաձայնության հիման վրա 1921 թվականի հունիսին Հայաստանը նույնպես Լեռնային Ղարաբաղը հայտարարեց իր անբաժանելի մաս։ Հայաստանի կառավարության ընդունած դեկրետի տեքստը հրապարակվել է ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի մամուլում։ Միջազգային իրավունքի երնորմերի համատեքստում կոմունիստական վարչակարգի ընթացքում սա եղավ վերջին օրինական ակտը Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ։ Անտեսելով իրողությունը, 1921 թվականի հունիսի 4-ին Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոն Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում հրավիրում է լիագումար նիստ, որի ընթացքում նույնպես հաստատվում է Լեռնային Ղարաբաղը Հայկական ԽՍ մաս հանդիսանալու փաստը։ Սակայն Մոսկվայի թելադրանքով հուլիսի լույս 5-ի գիշերը վերանայվում է նախորդ օրվա որոշումը եւ ընդունվում է Լեռնային Ղարաբաղը խորհրդային Ադրբեջանի կազմում ընդգրկելու եւ այդ տարածքում ինքնավար մարզ կազմավորելու վերաբերյալ պարտադրված որոշումը, չպահպանելով նույնիսկ ընթացակարգը։ Այս որոշումն աննախադեպ իրավական ակտ է միջազգային իրավունքի պատմության մեջ, երբ երրորդ երկրի կուսակցական մարմինը առանց որևէ իրավական հիմքի կամ իրավասության որոշում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Ադրբեջանական եւ Հայաստանի ԽՍՀ-ները 1922 թվականի դեկտեմբերին ընդգրկվեցին ԽՍՀՄ-ի կազմավորման գործընթացներում։ Իսկ Ղարաբաղի տարածքի ընդհանուր մի հատվածում 1923 թվականի հուլիսի 7-ին Ադրբեջանական ԽՍ կենտրոնական գործատիր հեղափոխական կոմիտեի որոշմամբ կազմավորվեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Ադրբեջանական ԽՍ կազմում, որով ըստ էության ոչ թե լուծվեց, այլ ժամանակավորապես սառեցվեց Ղարաբաղյան հիմնախնդիրը։ Ավելին, ամեն ինչ արվեց, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզն ընդհանուր սահման չունենա Հայաստանի հետ։ Սակայն ոչ խորհրդային ժամանակահատվածում Լեռնային Ղարաբաղի հայությունը երբեք չհաշվեց այդ որոշման հետ եւ տասնյակ տարիներ շարունակաբար պայքարեց մայր հայրենիքին վերամիավորվելու համար։ Ադրբեջանական ԽՍՀ կազմում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի լինելու ամբողջ ժամանակահատվածում այդ հանրապետության ղեկավարությունը կանոնավոր եւ հետեւողականորեն ոտնարել է հայ բնակչության իրավունքներն ու շահերը։ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի կողմից վարվող խտրական քաղաքականությունը դրսևորվում էր մարզի սոցիալ-տնտեսական զարգացման արհեստական կասեցման,
այն Ադրբեջանի հումքային ածանցալի վերածելու լղիմի հայաթափման նպատակով ժողովրդագրական գործընթացին ակտիվ միջամտության, հայկական կոթողների եւ մշակութային արժեքների ոչնչացման ու յուրացման փորձերի մեջ։ Արցախի նկատմամբ Ադրբեջանի խտրականություն իր ազդեցություն ունեցավ նաև Ղարաբաղի բնակության վրա եւ դարձավ վերջինիս գաղթի հիմնական պատճառը։ Արդյունքում Ղարաբաղի բնակության հարաբերակցությունը փոփոխվեց։ Եթե 1923 թվականին հայերը կազմել են Լեռնային Ղարաբաղի բնակության 94.4%-ը, ապա 1989 թվականի տվյալներով հայերի թիվը նվազել է մինչև 76.9%։ Հայաթափման քաղաքականությունն առավել հաջող ընթացավ մեկ այլ հայկական տարածքում՝ Նախիջևանում։ Լեռնային ժողովուրդը եւ հայկական ԽՍՀ իշխանությունները Ղարաբաղն ադրբեջանական ԽՍՀ-ի փոխանցելու որոշումը վերանալու խնդրանքով ԽՍՀՄ կենտրոնական իշխանություններին ուղված բազմաթիվ դիմումներ են հղել, որոնք անտեսվել են կամ մերժվել, պատճառ դառնալով նախաձեռնողի հանդեպ կիրառվող հալածանքների։ Նշված դիմումների թվում են հայկական ԽՍՀ կառավարության և կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի 1945 թվականի դիմումը ԽՍՀՄ կառավարությանը և համամիութենական կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեին 1963 թվականի լղիմ ազգամնացության ավելի քան 2500, իսկ 1965 թվականին ավելի քան 45000 ստորագրությամբ նամակները հասցեագրված ԽՍՀՄ ղեկավարությանը, 1977 թվականին ԽՍՀՄ նոր սահմանադրության համաժողովրդական քննարկումների շրջանակում լղիմ աշխատանքային կոլեկտիվների առաջարկությունները։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի ներկա փուլը սկսվել է 1988 թվականին, երբ ի պատասխան ԼՂ բնակության ինքնորոշման պահանջի ադրբեջանական իշխանությունները կազմակերպեցին հայ բնակության կոտորածներ ու էթնիկ զտումներ Ադրբեջանի ողջ տարածքում, մասնարապես Սումգայիթում, Բաքվում եւ Կիրովաբադում։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ ժողովրդական պատգամավորների Լեռնային Ղարաբաղի մարզային և Շահումյանի շրջանային խորհուրդների համատեղ նստաշրջան բոլոր մակարդակների պատգամավորների մասնակցությամբ։ Ընդունվեց հրճակագիր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հրճակման մասին որոշումը, որով նախկին Լղիմ և Շահումյանի շրջանի տարածքում ձևավորվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղի բնակությունը հանրաքվեով ամրագրեց անկախ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հրճակումը, որը լիովին համապատասխան է ինչպես միջազգային իրավունքի նորմերին, այնպես էլ ժամանակվա ԽՍՀՄ օրենքներին։ Այսպիսով նախկին ադրբեջանական ԽՍՀ տարածքում ձևավորվեցին երկու իրավահավասար պետական կազմավորումներ՝ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետությունը։ Լեռնային Ղարաբաղում և հարակից հայաբնակ տարածքներում ադրբեջանական իշխանությունների վարած էթնիկ զտումների քաղաքականությունը վերաճեց Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի կողմից բացահայտ ագրեսիայի և լայնածավալ ռազմական գործողությունների, ինչը հանգեցրեց տասնյակ հազարավոր զոհերի և զգալի նյութական կորուստների։ Ադրբեջանը ոչ մի անգամ չանսաց միջազգային հանրության, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հակամարտությանն առնչվող ՄԱԿ անվտանգության խորհրդի բանաձևերում ամրագրված կոչերին, դադարեցնել ռազմական գործողությունները և վարել խաղաղ բանակցություններ։ Պատերազմի արդյունքում Ադրբեջանը զավթեց Լեռնային Ղարաբաղի Շահումյանի շրջանն ամբողջությամբ և Մարտունի ու Մարտակերտի շրջանների արևելյան հատվածները։ Լեռնային Ղարաբաղի զինված ուժերի վերահսկողության տակ անցան հարակից շրջաններ, որոնք անվտանգության բուֆերի դեր կատարեցին, արգելափակելով ադրբեջանական կողմից Արցախի բնակարանի հետագա հրետակոծումը։ Այս ամենին հաջորդեց 2016 թվականի Ադրբեջանի ռազմական գործողությունները, որը հանդարտեցվեց, իսկ դրան հաջորդեց 2020 թվականի լայնամասշտաբ պատերազմը, որի արդյունքը բոլորիս էլ պարզ է և ներկայացման առնչություն չկա։ Այսօր մենք գտնում ենք մի իրավիճակում, երբ Հայաստանի տարածք է ներթափանցել ադրբեջանական բաշի բոզուկը, իսկ Արցախը Հայաստանի և աշխարհին կապող միակ ճանապարհը հակված է, այսպես ասած, էկոակտիվիստ բաշի բոզուկների կողմից։ Արցախի շրջափակման հարցը ուղղակի կապված է Արցախի ժողովրդի ինքնորոշման հետ, և թեև Արցախը այսօր առանձին պետություն է, սակայն նշված հարցի միջազգային ճանաչման հիմքը ինքնորոշման իրավունքն է,
որը միանշանակ հանգեցնելու է այլ պատերազմի։ Ուստի նշվածին հասնելու համար առաջին հերթին անհրաժեշտ է ուժ, իսկ երկրորդ հերթին միջազգային ճանաչում, ինքնորոշում։ Ուստի, մինչ ինքնորոշման հարցին անդրադառնալը, յուրաքանչյուրս պետք է գիտակցենք հայ մարդու միասնական լինելու կարևորությունը, համեմատենք վերը նշված պատմական փաստերը ներկա իրավիճակի հետ և անենք իրավական և քաղաքական ճիշտ հետևություններ։ Իրավամբ անհրաժեշտ է լինենք պահանջատերը մեր իրավունքների։ Մխիթար Գոշե և Սմբաց պարապետի կողմից ամրագրված հայկական իրավունքի զարգացման, իրավունք, որն այսօր կիրառվում է անգլոսաքսոնական և ռոմանո-գերմանական իրավական ընտանիքներում, մեր պետականության, մեր կրոնի տարածման և ամրապնդման, մեր պատմության, լեզվի և մշակույթի պահպանման, որպեսզի վաստակենք իրավունքը լինելու ազգ և ունենանք հզոր երկիր և տեսանելի ապագա։ Ուժն առանց իրավունքի վտանգավոր է, իսկ իրավունքն առանց ուժի անզոր։ Միևնույն ժամանակ պետք է հիշել, որ իրավունքը գիտություն է բարու և արդարի մասին, իսկ երկրի զարգացման, հզորացման, իրավունքի գերակայության համար պարտադիր է ունենալ օրենքի դիկտատուրա։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։